Հայկական կողմն առաջարկել է Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի երկկողմ հանդիպումը Միացյալ Թագավորությունում ընթացող Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում, սակայն ադրբեջանական կողմը մերժել է առաջարկը։ Այս մասին հայտնել է Արտաքին գործերի մամուլի քարտուղարանի Բադալյանը։ Հայկական կողմի առաջարկն ուժի մեջ է, հայկական կողմը նաեւ վերահաստատում է իր առաջարկը ինտենսիվացնել բարձր եւ բարձրագույն մակարդակով բանակցությունները եւ մեկ ամսվա ընթացքում հասնել խաղաղության պայմանագրի ստորագրմանը, գրել է Անի Բադալյանը։ Բլենհայմյան պալատում ընթացող Եվրոպական քաղաքական 4-րդ գագաթնաժողովի շրջանակում տեղի է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Նիդերլանդների նորընտիր վարչապետի հետ։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրներին։ Վարչապետը կարևորել է դրանց լուծման ուղղությամբ միջազգային հանրության հետևողական աջակցությունը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը Օքսֆորդում Եվրոպական քաղաքական համայնքի 4-րդ գագաթնաժողովի շրջանակներում անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունների եւ այդ ուղղությամբ իր գործադրած ջանքերին։ Վերջին ամիսներին տեսել ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուղիղ երկկողմ շփումների հնարավորությունը։ Գիտեք, ես փորձեցի անել հնարավորը Եվրամիության անունից հեշտացնելու Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ուղիղ երկխոսությունը, ասել է Միշելը։ Հուլիսի 18-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական Միության Պատվիրակության ղեկավար արտակարգ և լիազոր դեսպան Վասիլիս Մարագոսին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Եվրամիություն գործընկերության համատեքստում պաշտպանության բնագավառում համագործակցությունը, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Դեսպանի խնդրանքով Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ներկայացրել է Հայաստանի Հանրապետությունում զինված ուժերում իրականացվող բարեփոխումների ընթացքը։ Սիրիայի խորհրդարանական ընտրությունների դատական բարձրագույն հանձնաժողովը մամուլի ասուլիսի ժամանակ լրատվամիջոցների ներկայությամբ հայտարարել է խորհրդարանի ընտրված 250 պատգամավորների անունները։ Սիրիայի խորհրդարանի պատգամավոր է ընտրվել ազգի միասնական թեկնածու Մարիա Մանուկ Գաբրելյանը։ Նա Սիրիայի խորհրդարանի օրենսդրական 4-րդ նստաշրջանի ընտրությունների արդյունքով ընտրված միակ հայ պատգամավորն է։ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենի Եվրամիությունը պաշտպանական միության վերածելու ծրագրերը վկայում են Եվրոպայի ռազմականացման եւ արճակատման տրամադրվածության մասին։ Այս մասին լրագրողներին հայտնել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Սա եւս մեկ անգամ հաստատում է եվրոպական պետությունների վերաբերմունքը ռազմականացման, լարվածության սրման, արճակատման եւ իրենց արտաքին քաղաքականության մեջ արճակատման մեթոդներին ապավինելու կատմամբ, նշել է նա։ Ինչու է օրորի բարձրանում հեղուկ գազի գինը։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահն այսպես է բացատրում. հեղուկ գազի շուկայում բորսայական գներն են բարձրացել, դա էլ իր հերթին ազդել է Հայաստանի Հանրապետությունում եւ ընդհանրապես աշխարհում ներկրվող հեղուկ վառելիքի գների վրա։ Այսպես պատճառով նաեւ մեր ներքին շուկայում է գները բարձրացել։ Տնտեսագետների դիտարկմամբ բենզինի, դիզելային վառելիքի շուկան հստակ համակենտրոնացված է։ Գերիշխող դիրք ունեցող կազմակերպություններ կան, որոնք վերահսկում կման շուկայի 70%-ը եւ ավելին, եւ հեղուկ վառելիքի լիցքավորման կայանների մեծ մասը հենց պատկանում են բենզին, դիզելային վառելիք ներմուծող ընկերություններին։ Տնտեսագետները այսպես են բացատրում. մայիսին հեղուկ վառելիքի գներն իջան, ներկրողները մրցակցում էին, թե որ ընկերությունը ավելի ցածր գին կսահմանի։ Դրա արդյունքում փոքր եւ միջին հեղուկ գազ ներկրողները դուրս մնացին շուկայից։ Դուք վերցրեք, տեսեք բորսայի գինի իշքանը, վերցրեք ճանապարհածածը, կհասկանաք շուկայում այդ գինը թանկ է, կամ էժան։ Ձեր ուզածը ի՞նչն է, որպեսզի մենք սկսենք գին սահմանել, ասենք ի՞նչ ասենք, կանչենք տնտեսվարին, ասենք դու 120 դրամով առնում ես, արի 50 դրամով ներքին շուկայում գազ վաճառի, եւ կվաճառի տնտեսվարող սուբյեկտը, ժողով դուք հասկանում եք, որ հանկարծ շուկայի մեջ տենց ձեր պատկերացած ինտերվենցիան ունենալու արդյունքում մենք կարող ունենանք ապրանք չունենալ։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի ղեկավարն էլ հայտնեց, որ Հայաստան հեղուկ գազը ներմուծում 98 ընկերություններ։ Ըստ Գեղամ Գևորքյանի, տնտեսվարողները շատ են եւ կենտրոնացվածությունը ցածր է։ Ամրանամիսներին ասիական երկրներում հեղուկ գազի ձեռքբերման քանակը մեծանում է, եւ Ռուսաստանն իր ունեցած ապրանքը վաճառում է բարձր գնով։ Գևորքյանի տվյալով հեղուկ գազի բորսայական գները 104-ից 110-ի սահմաններում են, իսկ հեղուկ գազը Հայաստանում վաճառվում է մինչև 190 դրամ։ Կարելի է ասել, հեղուկ գազը 100% թանկացել է։ Կետեր կան, որոնք 30 դրամով են հեղուկ վառելիքավորում, շուկայից դուրս են մնացել փոքր միջին հեղուկ գազ ներկրողները,
Եվ այն, ովքեր այսպես հիմնական ներդրում են կաֆինանսապես հզոր են, իրենք մնացին դաշտում և իրենք իրենց թույլ են տալիս բարձր գներ, որը թույլ է տալիս նաև փոխհատուցել իրենց մայիս ամսին, ապրիլ ամսվա այդ խորհուրդները։ Իմ կարծիքով այս պահին շուկայի բարձր գինը պայմանավորված է ներկրողների այսպես գնային քաղաքականության։ Ներկրողները մի քանիսն են մնացել խոշորներ, որոշել են բարձր դին սահմանել։ Որպեսզի պատկերացում ունենաք, որևէ մեկի չափը 10% չի գերազանցում, 19 հոգի տնտեսվող սուբյեկտների մասնաբաժին 4-5% մեջը մնացածները ավելի փոքր են։ Իսկ սա մեկ հերքում, որ փոքր տնտեսվող սուբյեկտներ դուրս են եկել դրա համարը տենց եղել, տնտեսվող սուբյեկտների քանակը կարծում եմ բավականին շատ է և շուկան ցած է կենտրոնացված։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի ղեկավարը հայտնեց, որ դեռ ուսումնասիրում են բենզինի շուկայում գնային քաղաքականությունը։ Վաճառքի առումով տնտեսվարողներ կան, որ առերևույթ չարաշահումներ են կատարել։ Ուսումնասիրվում է տնտեսվարողների 2 տարվա ամբողջ գործընթացը, հետո կհրապարակվեն ուսումնասիրության արդյունքները։ Ռուս մասնագետներն ուսումնասիրում են Հայաստանի երկաթուղու պոտենցիալ վտանգավոր հատվածները ջրհեղեղների կրկնության դեպքում նոր ավերածությունները կանխելու համար։ Լորվա մարզում տեղի ունեցած ավերիչ ջրհեղեղի արդյունքում որոշ հատվածներում երկաթուղային ենթակառուցվածքները թեև չեն քանդվել, սակայն ենթարկվել են ջրի ինտենսիվ ազդեցության։ Այդ հատվածներում ամրաշինական աշխատանքներ են իրականացվում։ Հայաստանում են Ռոսժելդոր պրոյեկտ նախագծային ինստիտուտի ռուսաստանյան մասնագետները, նրանք ուսումնասիրում են տեղամասերը։ Դեբետ գետի ափերի ամրապնդման հետ կապված հետագա աշխատանքների վերաբերյալ կկայացվեն նախագծային որոշումներ։ Պետք է վերացնել ոչ միայն ջրհեղեղի հետևանքները, այլ նաև հասկանալ ջրհեղեղների կրկնության դեպքում երկաթգծին ծավալուն վնաս հասցնելու կանխման ուղղությամբ անելիքները։ Ջրհեղեղի ժամանակ բավական լուրջ քարե հատվածներ են առաջացել, Դեբետ գետի հունը փոխվել է։ Վերականգնողական աշխատանքների ընթացքում երկաթուղայինները ստիպված են եղել մի քանի տեղամասերում իրականացնել հունի մաքրում, ընդլայնում խուսափելու վիճակի կրկնության ռիսկերից։ Քննիչները, ոստիկանները և արդարադատությանն առնչվող երեխաների հետ աշխատող մասնագետները վերապատրաստվել են։ Ծրագրի նպատակը երեխայի լավագույն շահի պաշտպանությունն է, որը պետք է ապահովեն նրա հետ աշխատող մարդիկ, ասում է իրավական կրթության և վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոնի տնօրենն ու տեղեկացնում, որ դասընթացին մասնակցել է 121 մասնագետ։ Նպատակը միասնական համագործակցության հարթակի ստեղծումն է, որովհետև յուրաքանչյուր կառույց իր մասով, իր գործառույթների շրջանակներով բավականին լավ աշխատանք կատարում է, բայց այդ շղթան չունենք համագործակցության և մեկը չգիտի, թե հաջորդը կամ նախորդը ինչ է արել կամ ինչ է անելու։ Եվ այս առումով կտրվում է այդ երեխայի հետ աշխատանքը ու ինքը մի ամբողջական արդյունք չի ստացվում։ Ոչ միայն ամբողջական արդյունք չի ստացվում, այլև անչափահասը կրկնակի զոհականացվում է։ Նկատում է փաստաբանն ու հիմնավորում, բազմաթիվ են դեպքերը, երբ օրինակ սեռական բռնության ենթարկված անչափահասին քննիչը մի քանի անգամ հրավիրում է հարցաքննության։ Վերջինը ստիպված է ամեն բան վերապրելով պատմել կատարվածը։ Նույն խնդիրն առկա է նաև դատաքննության փուլում։ Ճիշտ կնի, որ այնպես կազմակերպի, որ հնարավորինս քիչ երեխաները, հա, անցնեն այդ մարմիններով։ Մեղադրյալներն էլ, հա, ունեն իրավունքներ եւ հակընդեմ հարցման իրավունքից օգտվելու պայմաններում ամենամեծ խնդիրը լինում է, երբ որ անհրաժեշտություն է լինում, որպեսզի ասենք երեխային օրինակ այդ բռնարարը հարցաքննի։ Երեխաները իրենց վախերից ելնելով, տարբեր պատճառներից ելնելով չեն կարողանում, հա, առերես այդ ցուցմունքներ տալ։ Միասնական սոցիալական ծառայությունն էլ անելիք ունի, մարզային ծառայությունները, համայնքները անելիք ունեն, որոշակի փուլում մենք ենք միանում, եթե երեխան կալանավորվում է, դրանից հետո պրոբացիայի ծառայության գործառույթներն են սկսվում, բայց որևէ տեղում մենք որևէ մեկը իրար ինֆորմացիա չենք փոխանակում, թե տվյալ երեխայի հետ ինչ ենք արել։ Ըստ Մակյանի, իրենց նպատակը նաև երեխաների շրջանում հանցավորության կանխարգելումն է, որ վերջինները ստիպված չլինեն առնչվել արդարադատության ոլորտի հետ։ Ուստի պետք է միավորել ուժերը ճիշտ պահի հասկանալու, թե դեռահասները ինչ խնդիրներ ունեն և որ դեպքերում կարող են վարքի ու վարքագծի շեղումներ դիտվել։
Նախաձեռնող խումբ ենք ստեղծել, ետ վերել անձնագրային բաժինը հրազդանի Չարենցավան։ Կառավարության նիստին զուգահեռ բողոքի ակցիա է տեղի ունեցել կառավարության շենքի մոտ։ Բանն այն է, որ հունվարի 12-ին ներքին գործերի նախարարության կողմից հրաման է ստորագրվել, որ Չարենցավանի անձնագրային բաժանմունքները տեղափոխվեցին հրազդան։ Կարճ ասած, օպտիմալացում են արել։ Ամիսներ առաջ Չարենցավանի ավական ու անդամներն էին դիմել պատկան մարմիններին, ովքեր էլ դիմել են ներքին գործերի նախարարություն, սակայն որևէ փոփոխություն դեռ տեղի չի ունեցել։ Բնակիչներն ասում են, ավելի քան մի ամիս է այդ վիճակում են։ Ահավոր վիճակ է։ Ժողովուրդը ժամը 7-ից, ուրեմն 40,000 բնակություն Չարենցավան ունի խոշորացված, 70-ից ավել հրազդանը, 20-ից ավել ծաղկաձորը, այդ բոլոր այդ 130-140,000 բնակությանը սպասարկում է մի փոքրիկ, մի 140 մետր տարածք, ու մարդիկ ժամը 6-ից, առավոտվա ժամը 6-ից մինչև քանիսը հերթեր։ Ոչ մի հնարավորություն չկա, մարդիկ 3000 դալիս են դաքսուն գնում են, 3000 դալիս գալիս են, մեզ գումարների հետ է կապված։ Օպտիմալացում են կարել ոչ թե փակել են, ասում են ներքին գործերի նախարարության միգրացիոն ծառայությունից, նշելով, որ անձնագրային բաժանմունքներում հաստիկային միավորումներից որևէ մեկը չի տուժել։ Փետրվար ամսից սկսած միգրացիոն ծառայության աշխատակազմը քաղ ծառայության տրամաբանության մեջ է աշխատում։ Քաղ ծառայությունը թույլ չի տալիս ունենալ կառուցվածքային ստորաբաժանում բաղկացած ավելի քիչ հաստիկային միավորներից, քան 4-ն է։ Իսկ 40,000 բնակչություն ունեցող Չարենցավան խոշորացված համայնքի անձնագրային բաժնում սպասարկող 2 աշխատող է եղել։ Մենք ունենք անձնագրային խմբեր, որոնք բաղկացած են 2-3 հոգուց, և այս պայմաններում աշխատանքը կազմակերպելը կրկնակի և եռակի ավելի դժվար է, որովհետև ցանկացած աշխատակցի բացակայության պայմաններում աշխատանքը պարալիզացվում է, դժվար է, որովհետև սփռվածության պայմաններում սպասարկումը ծրագրային ապահովման և տեխնիկայի և կառավարումը առհասարակ տուժում է և պակաս արդյունավետությամբ իրականացվում։ Ակցիայի մասնակիցներն իրենց հետ բերել էին Չարենցավանի բնակիչների 8,000-ից ավելի ստորագրություն, որով պահանջում են անձնագրային բաժինը հետ բերել Չարենցավան։ Բնակիչները ստորագրահավաքը դեռ չեն դադարեցրել, ասում են, եթե կառավարությունը չբավարարի իրենց պահանջը, կդիմեն ազգային ժողովի նախագահին 3 խմբակցություններին։ Շիրակի մարզի Ոսկեհասկ գյուղում շունը հարձակվել է 5 քաղաքացու վրա, որոնցից մեկը 4 տարեկան։ Բոլոր տուժածները տեղափոխվել են Գյումրու բժշկական կենտրոն։ Բժիշկների գնահատմամբ երեխայի առողջական վիճակը ծանր է, մյուսներինը պարզապես պետք է մնան բժիշկների հսկողության տակ։ Գյումրու բժշկական կենտրոնի փոխտնօրենը հայտնեց, որ 4-ամյա փոքրիկին առաջին բուժօգնություն ցուցաբերելուց հետո տեղափոխել են Երևան վիրահատության նպատակով։ 4-ի մոտ մարմնի տարբեր մասերի գծած պատառոտված վերջեր են եղել, հիմնականում ներին վերջույթի հատվածում, իսկ երեխային մոտ դեմքի մկանների ամբողջական ցանխախտում գծած պատառոտված վերջեր, քթի վնասում, երեխան բավականին ծանր է եղել, այդ պահին կյանքի վտանգի գնահատական չեմ կարող ասել, բայց հլը դեռ ընթացքում է երեխան անցնելու, հլը վիրահատվելու է։ Շանը վնասազերծելու համար գյուղ են մեկնել փրկարարները, ըստ տեղեկությունների մարդկանց վրա հարձակված շունը տուժողների հարևանինն է եղել։ Կենդանապաշտպան Նարե Արամյանի խոսքով միջազգային անգամ տարածաշրջանային փորձը ցույց է տալիս, որ շների հարձակումների ճնշող մեծամասնությունը ընտանի կենդանիների կողմից է լինում։ Որպես կանոն, այդ շները լինում են չվարժեցված, որոնք բուծվել կամ պահվել են որպես մարտական, պահակային կամ ծառայողական շուն։ Զարգուրելի է իրավիճակը, երբ չկա որևէ վերահսկողություն, տանը պահվող կենդանիների նկատմամբ, այդ թվում կենդանաբուժական, կենդանավարժական և այլն։ Ինչու են այս դեպքերը կրկնվում, որովհետև երբևէ որևէ մեկը պատասխանատվություն չի կրել օրենքի առջև, թե մարդուն, թե գույքին և թե այլ կենդանու պատճառված վնասի համար։ Եվ ընդ որում մենք գիտենք, որ կան դեպքեր նաև մահվան ելքով։ Ըստ կենդանապաշտպանի ոլորտում օրենսդրական խստացումների անհրաժեշտություն կա։ Անպատասխանատու տերերը պետք է ենթարկվեն պատժի։ Պետք է հասկանալ, թե ով է այս վիճակի համար մեղավոր։ Արդյոք խնդիրը պետք է դիտարկել միակողմանի։ Մենք գիտենք, թե ինչպես են օրինակ շնամարտերի կազմակերպման համար կամ այլ խուլիգանական գործողություններ անելու համար մարդիկ կենդանիների սադրում միմյանց վրա, ուրիշների կենդանիների սադրում, և այստեղ իհարկե մեղավորությունը միանշանակ մարդումն է, ոչ թե կենդանուն է։ Այսպիսի դեպքերը պետք է առանձին ուսումնասիրվեն և իհարկե պատասխանատուներ պետք է գտնվեն։ Իսկ ինչու են առավել հաճախ մարդկանց վրա հարձակվում ընտանի շները։ Ըստ Արամյանի բացատրությունը մեկն է. թափառող շները տեր չունեն, հետևաբար զուրկ են պաշտպանելու բնազդից։ Ի տարբերություն սրա, ընտանի կենդանիները տիրոջն ու տարածքը պաշտպանելու համար կարող են հարձակվել ինչպես այլ կենդանիների, այնպես էլ մարդկանց վրա։
Հուլիսի 17-ին Մայրաքաղաքում Մաշտոցի Պողոտայում 11 տարեկան տղան տանիքից ընկել են Նիսանի վրա։ Երեխային առաջինը բնակիչներն են օգնություն ցուցաբերել, իրենց մեքենայով տեղափոխել են Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Ժամանել են ոստիկանները, ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 2-րդ գումարտակի 3-րդ վաշտի Պարեկները։ Նրանք հայտնաբերել են Նիսան, որի դիմապակին եւ արջևի հատվածը վնասված է եղել։ Իդեպ հավաքվածները, ովքեր տեսախցիկի առաջ խոսել չեն ցանկացել, նշել են, որ տղան 5-րդ հարկի տանիքից հենկել, որը եղել է պենոպլաստ։ Ой. Ой, стерц, айси. Հուլիսի 17-ին Երևան Սևան ճանապարհին բախվել են 34-ամյա Ադրինեի Օփելը, 32-ամյա Մայիսի Toyota Corolla-ն եւ 54-ամյա Հմայակի Fiat-ը։ Վերջինը կողաշրջվել է, մեկ հոգի տեղափոխվել է Աբովյան բժշկական կենտրոն։ Վիրավորին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու Աբովյան բժշկական կենտրոնի բժիշկները։ Վարորդները եղել են ստապ։ Դեպքի վայրն ժամանել Պարեկային ծառայության Ռոտակի մարզի գումարտակի 2-րդ վաշտի Պարեկները, ովքեր սահմանազատել են տարածքը եւ տեղում իրականացնում են ուժեղացված ծառայություն։ Մայրաքաղաքում Դավիթ Բեկի Պողոտա 107 կոտրակ 1 հասցեում բախվել են Kia-ն, Mitsubishi-ն, Honda-ն եւ Cherry-ն։ Մեկ հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Երևանի բժշկական կենտրոն։ Վիրավորին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամանած Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահումը։ Ժամանել են Փրկարարության Երևանի հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները, ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 2-րդ գումարտակի 3-րդ վաշտի Պարեկները։ Իսկ միշտ նրան ժամանումը դեպքի վարում հավաքված քաղաքացիները նշում էին, որ ստեղծվել էր արհեստական խցանում, քանի որ հետաքրքրասեր վարորդները ավտոմեքենաները կայանին էին, սակայն Պարեկների ժամանումից րոպեներ անց երթևեկությունը կարգավորվեց։ Ու նորից տեղացած հորդարատ անձրև անհարմարություններ է ստեղծել վարորդների համար մայրաքաղաքի ամենատարբեր հատվածներում։ Հուլիսի 17-ին գործարանային մետրոյի մոտ մեծ թվով մեքենաներ չեն կարողացել անցնել։ Որոշ մեքենաների համարանիշներ մնացել են ջրում։ Հետո դրանք մի քանի երիտասարդներ են դուրս բերել ու փոխանցել օպերատիվորեն ժամանած ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 2-րդ վաշտի Պարեկներին։ Տեղում ոչ Երևանի քաղաքապետարանից, ոչ էլ Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմից որևէ աշխատակից չի եղել։ Ու ամեն անգամ նման վիճակներից հետո Երևանի քաղաքապետարանն ու Շենգավիթի քաղաքապետարանը հայտարարում է, թե խնդիրը լուծելու են։ Եվ հուլիսի 16-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանի ու ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ Արամ Հովանիսյանի հանձնարարականով Կոտայքի մարզում ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները, ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ծառայողները, Կոտայքի բաժնի քրեական հետախուզության եւ համայնքային ոստիկանության բաժանմունքների ծառայողները, ինչպես նաեւ ոստիկանության Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի Պարեկները, քրեական ոստիկանության հատուկ նշանակության վարչության ծառայողները, մի քանի ժամ ուժեղացված ծառայություն իրականացրել։ Արդյունքում հայտնաբերել են 100-ից ավելի օրինախաղ վարորդի, որոնց մի մասը չեն ունեցել վարորդական վկայական, 3 մեքենա վարել են անչափ հասներ, հայտնաբերվել է նաև մեծ քանակի զենք, զինամթերք, թմրանյութեր, 20-ից ավելի վարորդ եղել է ոչ ստապ, 10-ից ավելի մեքենա էլ եղել է թաղանթապատված։ Բոլոր մեքենաները Պարեկների կողմից տեղափոխվել են պահպանող հատուկ տարածք։